Եթերում հեռանկարն է։ Նա հայտնի դարձավ ֆուտբոլում, իսկ ֆուտբոլը դարձավ նրա կյանքի անբաժանելի մասը։ Նիկոլա Անելկա անունը հայտնի դարձավ ոչ միայն ֆուտբոլի սիրահարներին դաշտում խաղալու իր բացառիկ ոճով եւ ֆուտբոլը զգալու յուրահատկությամբ։ Ֆրանսիայի հանրահայտ ֆուտբոլիստ, եվրոպայի չեմպիոն Նիկոլա Անելկան հիմա Հայաստանում է եւ հյուրընկալվել է հեռանկարի տաղավարում։ Մեր տաղավարում է նաեւ Տիգրան Արաքելյանը, Ֆրանսիայի առևտրարդյունաբերական պալատի նախագահ։ Շնորհակալություն։ Thank you very much. Շատ շնորհակալություն։ Եվ իմ առաջին հարցը. Որն է ձեր այցի նպատակը։ Առաջին անգամ ձեր երկիրը եկել ավելի քան 20 տարի առաջ, հակին ժամանակ է անցել, եւ ահա երկրորդ անգամ եմ գալիս ֆուտբոլի ակադեմիա բացելու նպատակով, քանի որ ձեր երկրում լավ ներուժ կա։ Երկրորդ նպատակը կա հնարավոր է զարգացնել տեքստիլի սեկտորը դարձյալ ֆուտբոլի ու երեխաների համար։ Եվ ինչու առաջացավ այն բացելու անհրաժեշտությունը։ Դե գիտեք, ես առաջինը մեկ շատ ուրախ եմ, որ Նիկոլ Անելկան Ֆրանսիա առևտրական հարաբերական պալատի հրավեր ընդունել է եւ Հայաստանը եկել Երևանից։ Երկու նպատակ կա, ոնց որ ինքը ասեց։ Գիտեք, ֆուտբոլը դա բիզնես է, ֆուտբոլը դա էկոնոմիկա։ Դրա համար դա լավ մտնում է մեր աշխատանքի մեջ։ Մենք զբաղվում ենք Ֆրանսիայի էկոնոմիկ շահերը պաշտպանենք Հայաստանում, ինվեստիցիաներով եւ ֆրանսիական կապերի շահերը պաշտպանենք այս զոնայում։ Եվ ֆուտբոլը դրա մեջ ինքը լավ մտնում է։ Ֆուտբոլի ակադեմիայի ծրագիրը դա շատ կարևոր է Հայաստան, որտեղ պահանջանք կա։ Մեջելները ուզում են իրան գնան աճան եվրոպական ֆուտբոլի թիմերում, դրա համար պետք է այս պատրաստել մի ֆուտբոլի ակադեմիայում, որտեղ ամենաբարձր ստանդարտով իրանք պատրաստվում են։ Երկրորդ նպատակն էլ տեքստիլի սեկտորը Հայաստանի զարգացնելն է։ Դա շատ կարևոր է, մենք ունենք տեքստիլի սեկտոր, որը ինքն ունի արտահայտության միջոցներ, որը ինքը չի կարողանում այսօր հələ արտահանի եվրոպական շուկաներում տեքստիլը։ Եվ դա է մեր երկրորդ նպատակն է։ Նիկոլա, արդյոք պատրաստվում եք մարզումներ անցկացնել երեխաների հետ։ Ես նկատի ունեմ անհատական մարզումներ։ Պլաններում չկա, բայց այսօր մեր օրակարգում նաև մի այց կա, որի նպատակն է տեսնել ինչպես են երեխաները ֆուտբոլ խաղում։ Դուք հետևել եք հայկական ֆուտբոլին։ Ինչպես է գնահատում Հայաստանի ազգային հավաքականի գործունեությունը։ Ես շատ բան չգիտեմ այստեղի ֆուտբոլի մասին, բայց իմ ընկերը կծանոթացնի հայկական ֆուտբոլի պատմությանը, իսկ առաջիկա մի քանի ամիսների ընթացքում ես հնարավորություն կունենամ տեսնել այն եւ ավելին իմանալ նախ ձեր երկրի, ապա նաեւ ֆուտբոլի մասին։ Սա մեծ երկիր չէ, բայց եթե հնարավորություն ունենանք երեխաների համար զարգացնել ֆուտբոլը, ապա ապագայում գուցե այն ավելի լավ արդյունքներ գրանցի։ Ահա այդ զարգացման մեջ դուք ինչ եք դրել, ինչ է կարևոր համարում, ինչը պիտի ներկայացնեք Նիկոլ Անելկային։ Որ պահով, ֆուտբոլի պահով, թե ուղղակի Հայաստանի էկոնոմիկայի պահով։ Այո, եւ այն, եւ այն։ Դեռ առաջինը ինքը արդեն սովորած է տեսնում Հայաստանի մեծ էկոնոմիկայի պոտենցիալը։ Համ ոչ ոք յատամի յատամ երկիր, համ ոչ ոք Եվրոպայի հետ պարտներ եւ ընկեր երկիր, Ֆրանսիայի հետ մանավանդ, ինքը պոտենցիալը ինքը տեսնում է, որ Մերկինի ունի մեծ էկոնոմիկ պոտենցիալ, որի մեջ ֆուտբոլը կարա մեծ դեր խաղա, որ Հայաստանը էկոնոմիկ զարգացումի կունենա։ Կարևոր է, որ իրպես ինտերնացիոնալ համաշխարհային ֆուտբոլ խաղացողները Հայաստան հետաքրքրվեն, գան, ցանոթանան, հասկանան, եւ էսի առաջին իր տրիպն է Հայաստանում, ինքը էլի կգա Հայաստան, արդեն մի պարմորվել ենք արդեն դաժե, որ միջև էս համար մի հատ է կգա ինքը Հայաստան, որ էս ծրագիրները առաջ գնան, ամբողջ ծրագիրները։ Ես գիտեմ, որ ձեր պրոֆեսիոնալ դեբյուտը Փարիս Սեն-Ժերմենում էր, երբ 16 տարեկան էիք։ Ձեր ճանապարհը շատ ոգեշնչող է շատերի համար։ Որոնք էին այն վճռորոշ գործոնները, որոնք նշանակություն են ունեցել ձեր ճանապարհին։ Առաջինը պետք է սիրել ֆուտբոլը։ Գեղեցիկ խաղից բացի պետք է խաղադաշտ դուրս գալ ժպտալով, սիրելով։ Սա կարևորն է, երբ երեխա է ֆուտբոլիստ դառնալու երազանք ունենալը, բայց նաև երազանքը խաղադաշտում հաճույքով իրականություն է դարձնելու ցանկությունը։ Այն երեխաներ, որոնք գալիս են ֆուտբոլիստ դառնալու, կարևոր է, որ այդ մտքից երջանիկ լինեն, ժպիտով մոտենան։ Դուք հիմա մարզիչ եք։ Եթե համեմատում եք մարզիչ Անելկային եւ ֆուտբոլիստ Անելկային, ո՞րն է այդ երկուսի տարբերությունը։
Երբ դուք ֆուտբոլիստ եք, միայնակ եք, դուք մենակ եք աշխարհի առաջ եւ միայն ձեր մասին եք մտածում։ Երբ դուք մարզիչ եք, մտածում եք առնվազն 25 խաղացողի մասին։ Խոսքը այն մասին չէ, թե դու ինչ ես անում, այսպես թե այնպես պիտի խաղալ, բայց որպես մարզիչ պետք է լուծել թիմի խնդիրները եւ լավ մենեջեր լինել։ Երբ դու մարզիչ ես, ապա պիտի մտածես խաղացողների մասին։ Նրանք ովքեր խաղում են ուրախ են, ովքեր չէ ուրախ չեն, եւ ահա դու պիտի հոգ տանես այս ամենի մասին։ Ուստի որպես մարզիչ ինչպես է գնահատում ձեր իսկ խաղը, մարզիչ անել կամ ֆուտբոլիստ անել կային։ Որպես ֆուտբոլիստ Անելկա, ես անում էի, ինչ ուզում էի, իմ երազանքն էր դառնալ ֆուտբոլիստ։ Ես ուրախ էի, թե ինչ էի անում ֆուտբոլում։ Որպես մարզիչ, իհարկե չեմ կարող այս պահին գնահատել իմ մարզչական կարողություններ, բայց գիտեմ, որ դա շատ ավելի բարդ է, քան խաղացող լինելը։ Ես պատրաստ եմ ամեն ինչ անել հաջողակ լինելու համար։ Այո, ես նկատի ունեմ, երբ դուք ինքներդ ձեր իսկ խաղն եք գնահատում։ Կարծում եմ, լավ խաղացող եմ եղել, որպես մարզիչ, երբ նայում եմ իմ անցած ճանապարհին, ապա տեսնում եմ լավ հարձակվող, որը կարողացել է գոլ խփել, լավ է դրսևորել իրեն դաշպասապահի առաջ, լավ արագություն է ունեցել, խելացի է եղել խաղադաշտում, եթե օրինակը գնահատենք, ապա 10-ից 7 կամ 8 կնշանակեի։ Տիգրան, դուք խոսեցիք այն մասին, որ ֆուտբոլը պետք է դիտարկել որպես բիզնես։ Եվ ահա այդ ուղղությամբ ինչպիսի ուղություններ կան զարգանալու։ Կարծես թե փոքր երկիր է, որքան են հնարավորությունները այդ առումով զարգացնելու։ Հնարավորությունները շատ մեծ են Հայաստանում, որտեղ Հայաստանի մի հատ յունիոնի մեջ, որ ԵՀՏՄ-ն է, ֆուտբոլի պահով, այս ֆուտբոլ ակադեմիան, որ ստեղ մենք ուզում ենք բացենք, ինքը մենակ Հայաստանի համար չի, մենակ հայերի համար չի, Վրաստանի համար, Ռուսաստանի համար, այլ ամբողջ երկրների համար, եվրոպական երկրներից է, կարող կան այդտեղ իրանք բարձր ստանդարտով ֆուտբոլ սովորեն եւ կարողանան հետո գնամտնել ամենաբարձր ֆուտբոլ թիմերում Եվրոպայում եւ այդտեղ շարունակեն իրանք կարիերան հետ։ Ինչպես արդեն տեսա, ապա առաջին անգամ չեք Հայաստանում։ Ինչ գիտեք եւ ինչ կուզեիք իմանալ։ Երբ 24 տարի առաջ եկել էի այդ ժամանակվանից, շատ հիշողություններ կան Հայաստանի մասին։ Այդ ժամանակ ուզում էի գալ մի երկիր, որի մասին ոչինչ չգիտեի։ Իսկ ինչ կուզեմ իմանալ, պատմությունը, մարդկանց, ֆուտբոլի եւ ընդհանրապես ամեն ինչի մասին, քանի որ Ֆրանսիայում շատ բան չգիտենք։ Անկամ երբ երկու մեծ հայերի գիտեմ, Յուրի Ջորկաեֆին եւ Շարլ Ազնավուրին, միևնույն է, շատ այլ բան չգիտեմ։ Ես գիտեմ, որ դուք հատուկ շփումներ եք ունեցել Շարլ Ազնավուրի հետ։ Կպատմեք այդ մասին։ Կինս գիտեր նրան ու իր դստերը, եւ մեր հարսանիքին հրավիրել էր, եւ ինքը եկել էր Մարաքեշ, դա շատ հատուկ պահ էր հարսանիքի բոլոր մասնակիցների համար, քան որ բոլորը գիտեին, որ Ֆրանսիայում Շարլ Ազնավուրը շատ հայտնի է, իսկապես հատուկ պահ էր մեզ համար։ Նա երգեց։ Չէ։ Բայց դուք ինչ երգեր եք սիրում Ազնավուրից։ Ես բարերը չգիտեմ, բայց երբ լսում եմ, շատերը գիտեմ։ Դուք հիշատակեցիք Յուրի Ջորկաեֆին, բայց էլի հայեր կան։ Ալան Բոգոսյան, հայտնի մարզիչ Միշել Տերզաքարյան, որը մարզում է Մոնպելյան։ Դուք որևէ կապ ունեք։ Ես Յուրին գիտեմ, նա լավ ընկեր է, իրար հետ Փարի Սեն-Ժերմենում ենք խաղացել։ Ես շատ երիտասարդ էի, 16 տարեկան։ Հետո իրար հետ Ֆրանսիայի հավաքականում խաղացինք։ Շատ լավ ընկեր է, անգամ եթե երկար ժամանակ չենք խոսում, երբ տեսնվում ենք, թվում է թե երեք էինք տեսնվել։ Դա երկար տարիների ընկերությունն է։ Եթե անգամ երկար ժամանակ չեմ խոսել, մեկ է թվում է, որ հավերժ ընկեր է ինձ համար։ Ուրիշ հայ ֆուտբոլիստների գիտեք, ինչպես օրինակ Հենրիխ Մխիթարյան։ Այո, ես գիտեմ այդ ֆուտբոլիստին, որ Մանչեսթեր Յունայթեդում է խաղացել, հիմա Իտալիայում է։ Գիտեմ, որ նա լավ խաղացող է։ Սա Հայաստանի համար բավական բարդ ժամանակահատված է, երբ անվտանգության սպառնալիքներ կան Ադրբեջանի կողմից։ Հումանիտար ճգնաժամ առաջացավ ու էթնիկ զտումներ եղան Լեռնային Ղարաբաղում։ Ինչ տեղեկություններ ունեք այդ մասին, և եթե ունեք, ապա կիսեք, խնդրում եմ ձեր մտքերը։ Անկեղծ ասած, չգիտեմ այդ մասին։ Գիտենք այն, որ դժվարություններ կան Ուկրաինայի և Ռուսաստանի հետ կապված, բայց ձեր ասացի մասին լուրեր չունենք։ Տիգրան, թերևս ձեզ հարցնեմ, այս առումով ընդհանրապես Ֆրանսիայում ոչ միայն հայկական համայնքում ինչ գիտեն եւ ինչպես են վերաբերվում։
այս իրավիճակի պահով։ Ես մենակ մի բան ավելացնեմ, որ Նիկոլ Անդրեյան ինքը ֆրանսիացի գերազանցող ինքը նվերներով Արցախից ջայլ երեխեքի համար, պետք է մենք այսօր վաղը իրանց տանենք տանք, հանդիպենք իրանց հետ համել, հենց որ այս իրավիճակից իհարկե ինքը տեղի եկա եւ ամեն դեպքում իրանց հետ մենք հանդիպելու ենք եւ ինքը եկել է հատուկ նվերներով իրանց համար եւ մտածելով դրա մասին։ Ես հասկացա, որ դուք նաեւ բարեգործական ծրագրերում եք ներգրավված։ Կարող է լինել ինչ-որ հետագա նախաձեռնություն Հայաստանի համար։ Կարծում եմ կանենք ապագայում, քան որ դա էլ եմ համարում ֆուտբոլի մաս։ Գիտեք, մի բան ես ավելացնեմ, իմ կարծիքով բարեգործությունը դա նպատակ չի իմ համար Հայաստանում, դաժե սկապացի ծրագիրների հետ տարբեր ֆուտբոլիստներ, որ Հայաստան կգան միջև այս համար, տարբեր համաշխարհային ֆուտբոլիստներ կգան ստեղ, բարեգործությունը դա նպատակ չի ընդհանրապես։ Ես ուզում եմ դա էկոնոմիկ կոոպերացիայի գնանք։ Դա մենք 30 տարի արել ենք այդ բարեգործական ծրագիրներ, հումանիտար օգնությունը դա երկի չի օգտում, դա հակառակ է, դա աշխատանքի տեղ չի ստեղծում, դա ավելի արժեք չի առաջացնում էկոնոմիկայի մեջ։ Դրա համար իստուպա մենք պետք է գնանք դեպի ավելի ուժեղ էկոնոմիկ կոոպերացիա, ֆուտբոլը դրա միջոցներից մեկն է, մենք արդեն դա անում ենք, մենք արդեն երկրորդ տարին է էկոնոմիկ ֆորում ենք կազմակերպում Փարիզում, Ֆրանսիա-Հայաստանի մեջ եւ դա ագի զարգացրել է էկոնոմիկ կապերը, բայց ֆուտբոլը ավելի մի հատ քայլ կլինի, որ ավելի շատ կզարգացնի այդ էկոնոմիկ կոոպերացիան Ֆրանսիա-Հայաստանի մեջ եւ ոչ հումանիտարյան կողմը։ Գիտեք, ֆուտբոլը դա նշանակում է մեծ ինվեստիցիաներ ինֆրաստրուկտուրայի մեջ։ Ֆուտբոլը դա փոքր չի, ֆուտբոլը ինքը այնքան ավելաժակ է ստեղծում կլինի տուրիզմի պահով, կլինի գումարների պահով, որ հետո երկեն հետ գալիս։ Ինքը շատ կարևոր է ինքը ֆուտբոլ զարգացնելը։ Ձեր խոսքը Հայաստանին, հայերին։ Ես ուրախ եմ լինել այստեղ, ուրախ եմ բացահայտել ձեր երկիրը, շնորհակալ եմ ընդունելության համար, Երևանից այստեղ եմ եւ ամեն ինչ լավ է ընթանում ու հուսով եմ ավելի լավ է լինելու։ Շատ շնորհակալություն ջերմ հյուրընկալության համար, կարծես տանը լինեմ։ Thank you very much, շնորհակալություն Տիգրան։ Եթերում հեռանկարներ, իսկ իմ հյուրերն էին Տիգրան Առաքելյանը եւ Նիկոլ Անելկան։